Արգելի խորհրդարան, նախորդ կառավարության հրաժարականը պահանջելիս մենք նշվում էինք, որ Հայաստանին անհրաժեշտ են արմատական համակարգային փոփոխություններ։ Եվ որ կառավարության հրաժարականը անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է երկիրը առկա համակողմանի ճգնաժամից դուրս բերելու համար։ Դա առավել քան ակնհայտ դարձավ նոր կառավարության կազմը հրապարակելուց հետո։ Կառավարությունը ներկայացված ծրագրում նշում է հավասար հնարավորություններ իրական մրցակցություն ապահովող տնտեսական միջավայր ստեղծելու անհրաժեշտության մասին։ Եվ դրանով իսկ փաստում է, որ նման տնտեսական միջավայր չկա մեր երկրում։ Ի դեպ, Տիգրան Սարգսյանն էլ նշում դրա մասին։ Բայց փաստ է նաև, որ գործող կառավարության որոշ կարկառուն դեմքեր ակտիվ մասնակցություն են ունեցել այսօրվա արատավոր համակարգի ձևավորման գործում, երբ իշխանությունը սրտաճել է բիզնեսի հետ, պաշտոնական դիրքը օգտագործվում է սեփական բիզնես շահերի սպասարկման համար։ Հիմա, երբ կառավարությունը իր ծրագրի մեջ նախատեսում է հետևականորեն շարունակել հասարակությունում, հանրային կառավարման ոլորտում օրինականության, ազնվության ու բարեխղճության հաստատման ուղղված քայլերը, դա մեղմ ասած համոզիչ չէ, որովհետև իրականում մենք տեսնում ենք ճիշտ հակառակը։ Բարձր պաշտոնների շատ դեպքերում նշանակվում են կամ վերանշանակվում են արատավորված, կոռուպցիայի մեջ խրված անձինք։ Երկրում տիրում է անպատժելիությունը և ամենաթողությունը։ Ով է պատասխան տալիս իրեն վստահված ոլորտում արձանագրված ձախողումների համար։ Կառավարության ծրագիրը ծրագիր չէր լինի, իհարկե, եթե չնշվեր կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ Կառավարությունը նախատեսում է մշակել հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգին համապատասխան ռազմավարություն ու միջոցառումներ և ձեռնամուխ լինել դրանց իրականացմանը։ Սակայն ամբողջ հարցն անում է, որ կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգերի, ռազմավարությունների և միջոցառումների պակաս մեր երկրում երբեք չի եղել, բայց կոռուպցիան մեր երկրում անշեղորեն աճել է։ Ներկայացված ծրագիրը առատ է դեկլարատիվ բնույթի ձևակերպումները, մասնավորապես Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրն ուղղված է յուրաքանչյուր քաղաքացու ազատության, անվտանգության ու բարեկեցության ապահովմանը։ Կառավարությունը անելու է հնարավորը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ստեղծագործ աշխատանքով ապագան կերտի իր հայրենիքում։ Հայրենիքը դառնալու է ապահով հանգրվան և սեփական կարողությունների, փորձի և գիտելիքների առավելագույն դրսևորման հնարավորության երկիր, յուրաքանչյուր հայի համար։ Շատ գեղեցիկ է ձևակերպած։ Պետք է ասել, որ նման գեղեցիկ ձևակերպումներով լի էր նաև նախորդ կառավարության ծրագիրը, որի գործունեության հետևանքով շուրջ 300 000 մարդ արտագաղթեց երկրից և կտրուկ աճեց աղքատությունը։ Առհասարակ ներկայացված ծրագրի և նախորդ կառավարության ծրագրերի միջև տարբերությունները շատ չեն, ու դա պատահական էլ չէ, քանի որ հիմք է ընդունվել 2013 թվականի ծրագիրը, ներկայացված ծրագրի հիմք է ընդունվել 2013 թվականի ծրագիրը։ Ծրագրում կոնկրետ ցուցանիշները քիչ են, և հետագայում դժվար կլինի գնահատել, թե ծրագիրը որքանով է կատարվել։ Կարելի է ասել, որ նոր կառավարությունը ավելի զգուշավոր է։ Մասնավորապես, եթե նախկին ծրագրով նախատեսում էր 100 000 նոր աշխատատեղեր ստեղծել, ապա ներկայացվածում որևէ թիվ նշված չէ։ Կառավարությունը մինչև 2017 թվականը նախատեսում է ապահովել տարեկան 5% տնտեսական աճ, կրճատել աղքատությունը 10%-ային կետով և բարձրացնել մինիմալ աշխատավարձը մինչև 65 000 դրամ, ինչը բավարար չենք կարող համարել։ Ժամանակը ցույց կտա, թե կառավարությունը ինչպես կկատարի իր ծրագիրը։ Բայց կառավարության առաջին քայլերը, ըստ մեզ, քայլեր են ոչ ճիշտ ուղղությամբ։ Խոսքը մասնավորապես շքեղության հարկի վերացման և խոշոր ընկերություններին պարտադիր աուդիտի ենթարկելու պահանջ և խոշոր ընկերություններին պարտադիր աուդիտի ենթարկելու պահանջը հանելու մասին։ Ոչ թե պարտադիր աուդիտի պահանջներ պետք հանել, այլ պետք էր բարձրացնել աուդիտորական ընկերությունների պատասխանատվությունը։ Վերացնելով պարտադիր աուդիտը, կառավարությունը կոռուպցիոն նոր հնարավորություններ է բացում, մեծացնում է կոռուպցիոն ռիսկերը։
Եվ առասարակ, սա այն կառավարությունը չէ, որը կարող է իրական պայքար ծավալել համատարած կոռուպցիայի, թալանի դեմ և մարդկանց մեջ վերականգնել հավատը պետության և բաղվավորվա նկատմամբ։ Իսկ դա մեր երկրի համար առաջնահերթ խնդիր է։ Սա առաջին հերթին մեծահարուստների շահերը սպասարկող կառավարություն է։ Մենք չենք կարող կողմ լինել ներկայացված ծրագրին, քանի որ բացի նրանից, որ ծրագրում կոնկրետությունը քիչ է, և շատ լուրջ վերապահումներ ունենք կապված կառավարության կազմի հետ, ակնհայտ է նաև, որ երկրում առկա արատավոր համակարգի պայմաններում կառավարությունը նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում չի կարող իրականացնել երկրի համար անհրաժեշտ փոփոխություններ։ Շնորհակալություն։